դու ես լսել նոր Galaxy S8-ի մասին։ Ես էլ։ Ու ես լսեցի, որոշեցի վերցնել այդ հեռախոսը ու հասկանալ, թե ինչ է իրանից ներկայացնում Samsung-ի նոր ներգաթի ու ապակու կտորը։ Պաճառը նրանում է, որ ինչ-որ շատ գովասանքի արժանացավ այդ հեռախոսը։ Բոլորը ասում էին, լավն է, ընտիր հեռախոսը, մտ նայի, sense բան չկա։ Ու եթե ես վերցնեի այդ հեռախոսը ու ընդամենը մի օր ուսումնասիրելուց հետո գայ ասեի, որ գիտեք, Samsung Galaxy S8-ը ուղղակի հիանալի հեռախոս է, անպայման գնեք այն, այդ կլիներ հիմարություն։ Մենք սիրում ենք տալ օբյեկտիվ կարծիք ու հենց դրա համար էլ LiveTech-ը սիրում են։ Ու ինչ որ ասացին բոլորը վազվզել խանութներով, բոլորը ուզում էին կպնել այդ հեռախոսին, շոշափեին, մի հատ սելֆի անեին, նկարային իրենց ուտելիքը գցեին Instagram։ Ու ես չեմ հիշում մի հատ հեռախոս, որը սենց արձագանք ունենա շուկայում վերջին 6-7 տարվա ընթացքում։ Ու մի բան կասեմ, ապրի Samsung-ը, հալալա տղեք, վերջնեք։ Վիդեո ուղերձ բոլոր նրանց, ովքեր մտածում էին, որ LiveTech-ը հետ չի գալու։ Մենք հետ ենք եկել։ Ու ասեմ ավելին, բարև ձեզ, ձեզ հետ կրկին LiveTech-ն է։ Մի քանի ամիս լրությունից հետո մենք հետ ենք եկել նոր մեգա եթերաշրջանով։ Նոր հաղորդումներ, նոր ենթաբաժիններ ու դա նշանակում է մի բան. Դու ունես LiveTech-ը սիրելու էլ ավելի շատ առիթներ։ Բնականաբար հիմա բաժանորդագրվում ես մեր ալիքին, սում ես նայել մեր վիդեոները ու բաց չես թողնում ամենահետաքրքիրը IT աշխարհից։ Իսկ հիմա գցում ենք ամրագոտին, պինդ բռնվում ենք, որովհետև խոսելու ենք Samsung Galaxy S8 Gold տարբերակի մասին։ Ինչ էի ասում։ Գնացինք։ In the jungle 2017 թվականի հուլիս ամսվադրությամբ այս սա ամենագեղեցիկ հեռախոսն է։ Ու անգամ լեգենդար iPhone 7-ը S8-ի կողքին երևում է ինչպես ստատիկի տան 84 թվականի ռադուգա հեռուստացույցը։ Ասեմ, որ թե դիմացի ու թե հետևի մասերը պատրաստված են Gorilla Glass 5-րդ սերնդի ապակուց, ինչը նշանակում է, որ հեռախոսը բավականին ամուր է։ Ու ամուր լինելուց բացի նաև IP68 ստանդարտով պաշտպանված է ջրից։ Ինչը նշանակում է, որ եթե հանկարծ ընկերների հետ մի օր հարբած որոշես գնալ լողավազան, հաստատ ջրի տակ կարողանաս նկարներ անել։ Կամ դուշում սելֆի, ըստ ճաշակի։ Էկրանի մատրիցան կառուցված է Super AMOLED տեխնոլոգիայով։ Բացի այդ, դուք կարող եք կարգավորումներից փոխել գունային գաման և էկրանի որակը դարձնել HD+-ից WQHD+։ Իրականում ոչ մի տարբերություն չեք զգա, ուղղակի դա կօգնի, որպեսզի հեռախոսը խնայի մի քիչ էներգիա ու ձգի մեկ աշխատանքային օր։ Ավելացնեմ նաև, որ էկրանի արտաքին մակերեսին գտնվող կոճակները այլևս չկան, դրանք տեղափոխվել են էկրանի ներս, ինչը նշանակում է, որ դրանք LCD-ի արթերի վրա չեն ազդի։ Օրինակ, ինձ անձամբ դուր չէր գալիս, երբ Samsung օգտագործելուց մատս միամիտ դիպչում էր եւ ես դուրս էի գալիս այդ ծրագրից։ Իսկ հիմա, երբ դուք արդեն խաղաք խաղ կամ նայեք վիդեո, այդ կոճակները ուղղակի կան հետանան, ինչը նշանակում է, որ ընդհատել ձեր գործողությունները այդ կոճակների պատճառով արդեն անհնարին է։ Եթե կյանքի բերումով շատ ես հայտնվում երկ դնելու կռիվների մեջ, ապա ասեմ, որ կորեացիները դրա մասին են մտածել։ Samsung Galaxy S8-ը առաջին սմարթֆոնն է, որը ունի Bluetooth 5 համակարգ, ինչը նշանակում է, որ հեռախոսը կարող է միաժամանակ միացված լինել մի քանի ականջակալների ու մի քանի նվագարկիչների, ու միևնույն ժամանակ կարգավորել դրանց զայնը լրիվ առանձին։ Նախկին մոդելներում կար ակնհայտ խնդիր վիբրո շարժիչի հետ կապված, ու երբ ամեն անգամ զանգ էր գալիս, տպավորություն էր ստեղծվում, որ հեռախոսի մոտ սկսվել է էպիլեպտիկ նոպա, ու ինձ թվում էր, որ շուտով կսկսի բարձրախոսներից ու միկրոֆոնից փրփուր դուրս գալ։ Իսկ այս մոդելում փոխվել է նաև վիբրոշարժիչը, եւ հիմա հեռախոսով թե խոսելը եւ թե աշխատելը դարձել է ավելի հաճելի։ Իսկ հիմա մի փոքր խոսանք հեռախոսի միջուկից։ Հեռախոսի սիրտը 10 նանոմետրանոց տեխնոպրոցեսորն է, որը սովորաբար լինում է կամ Snapdragon 825 կամ Exynos 8895։ Այս համակարգերը թույլ են տալիս, որ հեռախոսը պահպանի էներգիա եւ ձգի մեկ աշխատանքային օր։ Բայց իրականում, եթե դուք խաղերի կամ ինտերնետի ակտիվ օգտագործող եք, վստահեցնում եմ, այս հեռախոսը մեկ աշխատանքային օր ուղղակի չի դիմանա։ Հեռախոսի օպերատիվ հիշողությունը 4 GB է, ինչը թույլ է տալիս, որ այն իրեն լավ զգա յուրաքանչյուր ծրագրի հետ։ Դուք հիշում եք Samsung-ի հին ականջակալները։ Դե այն, որ ամեն տնտեսական խանութում 200 դրամով հաստատ ավելի լավը կար։ S8-ի հետ ամեն ինչ փոխվեց։ S8-ի հետ գալիս են նոր AKG Harman Kardon ականջակալները, որոնց ցայնը ուղղակի հրաշալի է։ Հաստատ ավելի լավը, քան Apple-ի AirPods-ներին է։ Ուղղակի խնդիրը կայանում է նրանում, որ այս հրաշալի ականջակալները արժեն մոտ $100,
Եվ դա պատճառներից մեկն է, որ այս 8-ը վաճառվում է այդքան թանկ գնով։ Դե պատկերացրեք, եթե ականջակալները չլինեին, այս 8-ը կվաճառվեր մոտ 50,000 դրամով ավելի էժան։ Այս 8-ը ունի ձայնային օգնական, որը կոչվում է Bixby։ Ու ասեմ, որ Bixby-ի համար այս հեռախոսի վրա գոյություն ունի առանձին մեխանիկական կոճակ։ Չէ, հնարավոր է, չէ՞, օրինակ այդ կոճակի համար մտածել տարբեր ֆունկցիաներ, կարգավորումներից օրինակ անել այնպես, որ միանա տեսախցիկը կամ ուրիշ ֆունկցիա կատարվի, բայց չէ։ Այդ կոճակը Bixby-ի համար է։ Ու ասեմ ավելին, այդ Bixby կոճեցյալը իրականում հայերենով ընդհանրապես չկա, իսկ ռուսերենով շատ վատ է աշխատում։ Bixby-ն հնարավոր է աշխատացնել միայն կորեերենով եւ անգլերենով։ Ու ասեմ ավելին, եթե դուք այդ լեզուները չեք դիրապետում հատկապես կորեերենը, Bixby-ն ձեր համար կլինի ուղղակի անիմաստ։ Այս հեռախոսի մեջ կա մի բան, որ վստահ եմ, որ ձեզ կնի արթայնացնի օգտագործման առաջին օրերի ժամանակ։ Օրինակ ինձ նյարթայնացրեց մի քանի ժամ հետո։ Խնդրեմ, խոսը գնում է սրա մասին։ Մատնահետքի սենսորը տեղափոխվել է աջ, ու ամեն անգամ, երբ որ դու փորձում ես արգելա բացել հեռախոսը, ավտոմատ կերտտում ես տեսախցիկը։ Լավ էլի։ Հա, ու մի բան էլ։ Հիշում եք, երբ որ Apple-ը արտադրեց iPhone 7-ը ու հայտարարեց, որ այն ունի IP67 ջրադիմացկունության ստանդարտ, ու նաև դրա պատճառով հանում են ականջակալների բնիկը, որպեսզի ամեն ինչ լինի ապահով։ Իսկ այդ ոնց ստացվեց, որ այս հեռախոսը ունի IP68 ստանդարտ, իսկ բնիկը Samsung-ը պահել է։ Երկու եզրակացություն, կամ Samsung-ը իրոք շատ լավ է աշխատել, կամ Apple-ը մեզ ուղղակի խաբում է։ Հիմա հաստատ մտածում եք, որ լավ, այս մի քանի րոպե ես խոսում եմ, ինչի չեմ անդառնում այս հեռախոսի տեսախցիկին։ Բացատրեմ։ Samsung-ը գտնվել է այնքան խելացի, որ ուղղակի չի փոխել տեսախցիկը։ Այո, այո, S8-ի վրա նույն տեսախցիկն է, նույն համակարգը, ինչ S7-ի վրա։ Որակը մնացել է նույնը, դե կարող ասենք, որ շատ լավ է, բայց դե հաստատ բոլոր Samsung-ի սիրահարները սպասում էին ավելին։ Վիդեո կարող եք նկարել էլի 4K հնարավորությամբ ու օպտիկական ավելի լավ ստաբիլիզացիայով։ Բնականաբար հանգիստ կարող ենք ասել, որ այս հեռախոսը նկարում է iPhone 7-ի հետ հավասար, կարող եք համոզվել ինքներդ։ Բայց ամեն դեպքում ես չեմ պատրաստվում համեմատել այդ երկու հեռախոսների տեսախցիկները, որովհետև մարդիկ կան, ովքեր կասեն, որ լավն է iPhone-ը, մարդիկ կան, ովքեր կասեն հակառակը։ Galaxy S8-ը տուփից դուրս է գալիս արդեն Android 7 համակարգով եւ Samsung-ի ստեղծած նոր Touch Wiz-ով։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ Samsung-ի մոտ հաջողվել է արտադրել ստացված հեռախոս, բայց ասել, որ այն լավագույնն է այս շուկայում, կլինի սխալ։ Բացի դրանից, այն արժի բավականին թանկ, մոտ 380,000 դրամ, եւ վստահ կարող եմ ասել, որ ավելի էժան գնով կարելի է ձեռք բերել համարյա նույն որակի հեռախոս։ Սակայն ամեն դեպքում այն իրոք ստացվել է լավը, եւ LiveTech-ի պատմության մեջ երևի թե ամենահիշվողներից մեկը։ Եթե հիմա դուք ունեք այդքան գումար ու մտածում եք iPhone 7 թե Samsung Galaxy S8, մենք խորհուրդ ենք տալիս Galaxy S8։ Բայց եթե փողը դեռ չկա կամ, չգիտեմ, ուղղակի սպասում եք Apple-ի պատասխանին iPhone 8-ի տեսքով, մենք խորհուրդ ենք տալիս սպասել, որովհետև վստահ ենք, որ այս տարի Apple-ը վերջապես նոր բան կներկայացնի հանրությանը։ Դուք տեսաք Galaxy S8-ը ու լսեցիք մեր օբյեկտիվ կարծիքը։ Ձեզ հետ LiveTech-ներ եւ Գուրգենը, բաժանորդագրվեք մեր ալիքին, հետեւեք մեր վիդեոներին, որպեսզի բաշը թողնեք ամենահետաքրքիրը IT աշխարհից։ Մենք դեռ անպայման կհանդիպենք։